Բարև բոլորին, այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ իմ որոշ աշխատանքներ, որոնք ես գործել եմ այս ընթացքում, նաև մի քանի գնումներ եմ արել թելեր, հիմա ցույց կտամ, սա սպիտակ թել է, ինչպես միշտ դուք տեսել եք սա, ես մանկական հագուստները սյանով եմ գործում և մուգ կապույտ նույնից, Սա մենք միասին ենք գնել, երբ որ տեսանյութ էի անում, ուրեմն գնել եմ սա թուղթը կորելա, բայց 100 գրամը մոտապես 238 մետր, և ինքը կրկին պոլիակրիլ է, բայց սա ժակետի համար է, ես գտա թուղթը, հիմա ասեմ, ինչ թել եմ գնել, հարդոկոս պոլիակրիլ, 300 մետր, 100 գրամը, անգամ ես գիտե երկար կանիս է, կաղ ենք գործել այսպես, 2.5-ից 3.5, սա գնել եմ ժակետի համար, այնտեղ ինձ գրել էին, որ մանկական ժակետ են ուզում, սրա բաց կապույտնել ունեմ, մեկը կգործեմ ինքնուրույն, մյուսը կգործենք միասին, տեսնեմ ինչպես է ստացվում, քանի որ նորացնի շատ ժակետներ կան, բայց վիզը նորմալ չի նստում, երկար է շատ, կալի ասել ժակետը հասնում է մինչև երեխայի ծնկները, պետք է ճիշտ ժակետ ընտրել, ճիշտ չափսեր, սովորաբար երեխաների չափսերը այսքան են լինում, եթե նորացնի է, և յուպկան այսքան է լինում, և բլուզը, այսքան է, մինչև գոտկատեղ, այսքան է լինում, ընդհապես, այսպես, ահա, սա եմ գնել, և սա 100% բամբակ է, սա ճիշտն ասած մեկ մանկական շատ թիթիստ ռուսիկներ եմ տեսել, ներքնազգեստ կայլի այդպես ասել, ինքը շատ նուրբ է, և սա էլ 100% բամբակ է, Սա հենց գնել եմ դրա համար, սա էլ կփորձեմ գործել, և այնտեղ մի քանի իրեր էլ կան, որ էլի տեսել եմ մեկ այլ էջերից, տեսնեմ ինչպես եմ փոփոխություններ անում, միասին կգործենք, արդեն ձմեռայինները չհասցրել բոլորը ձեզ ցույց տալ, արդեն անցնում ենք գարնանային և ամառային, բայց ոչինչ, ես տեսնում եմ, որ դուք շատերդ արդեն շատ լավ գործում եք, իմ Instagram-յան ալիքում ես տեսնում եմ ձեր գործվածքները, շատ լավ եք գործում, միայն մի քիչ փոփոխություններ արեք, որովհետև պետք չի ամբողջը ռուսների նման անել, ես անդադ նշում եմ, իրանք ինչ նախշանում են, դուք ետևից այսպես կրկնում եք, դա նորմալ չի, մենք պետք է մերը մի քիչ փոխենք, մերը մի քիչ, եթե հստակ վարժ գործող եք, արդեն պետք է հասկանաք, եթե այդտեղ օգտագործվում է 12 օղակ, հասարակ բոդին բարձանալու համար 12 օղակ, այդ 12 օղակի մեջ դուք կարող եք նաև տեղադրել մեկ այլ նախշ կամ մի քանի նախշեր, եթե լավ մտածեք, այդպես կարող եք գործել, հիմա իմ այստեղ ես եւս մեկ շորիկ եմ գործել, ես ասեցի, որ շորիկները կավարտեմ, բայց եւս մեկն եմ գործել, ու ինձ թվում է եւս մեկն էլ կգործեմ, երևի, չգիտեմ, մտածում եմ տակը սպիտակ ավելացնել, թե ոչ, սա այսպես մնացել է, դեռ չեմ ավարտել, այստեղ կոճակ չեմ տեղադրել, մի քիչ մյուսի նախորդից փոփոխել եմ այս նախշը, այսպես, սա մուգ կապույտն է, այն, ուզում եմ տարբեր երանգների լինի, հիմա ուզում եմ ձեզ ցույց տալ տիկնիկները, շատ բաներ կան, որ առաջին անգամ եմ գործել, կեսը հիմա ես ցույց տամ ինչը, որ դեռ հիմա շարունակում, ճիշտ է, ինքան հասկանալի կլինի, սա շունիկ է լինելու, բայց անհասկանալի է, սա հաջորդ պատրաստի տեսանյութում ձեզ ցույց կտամ, ինչպես սա լինելու, ինչ է լինելու ընդհանրապես,
Սա գործել եմ այն թելից, որը որ ես պատվիրել էի։ Հիմա ցույց տամ։ Ահա, այս թելով եմ գործել։ Ինձ համար ինքը անծանոթ թել էր, կարելի ասել, դուք բոլորը ճանաչում եք այս թելը, բայց ինձ համար ինքը անծանոթ էր եւ չգիտեի ինչպես պետք է գործել, որ հելունով եւ ինչ թուլության կամ ձգության սա։ Այստեղ նշել եմ, որ նա կրեմագույնն է 07 համարի Yanar Jeans։ Բոլորդ էլ ծանոթ եք, եթե գործում եք տիկնիկներ, բամբակ եւ պոլիակրիլ։ Այսքան է մնացել, ինձ թվում է բավական կլինի թևերի եւ ոտքերի համար, ոտքերի ինքը շատ փոքր է լինելու։ Հաջորդում ես ձեզ ցույց կտամ, հուսով եմ, որ կստացվի ինձ մոտ։ Մեկ անգամ արդեն քանդել եմ, քանի որ գործել է երկրորդ համարի հելունով, բայց անց ես չեմ սիրում, որ անցքերը շատ է մեծ լինում եւ տակից երևում է սինտիպոնը։ Դրա համար քանդեցի եւ փոխել, գործել եմ 0 համարի հելունով, երկաթյա հելուններով։ Տեսնեմ ձեռքիս տակ է դա, ահա սա 0 համարի հելունն է, այսպես երկաթյա։ Սա դրանով եմ գործում, սա 3 եմ գործել, սա այսօր առավոտյան ականջները։ Իսկ պատրաստիները, եթե տեսնենք, ուրեմն սա է իմ շունիկը, այսպես զնգում է, ունքեր եմ ավելացրել նախորդ շունիկից, մի քիչ էլ այստեղ երանգներ եմ փոխել։ Այ հիմա քիչ-քիչ արդեն անցնում եմ դեպի կենթանիներին, փոքր կենթանիներին, ճիշտ ասած մեծ շատ թելեր չունեմ, որպեսի այդ թելը բավականացնի մեծ կենթանիների։ Դա արդեն հետագայում կգործենք, երևի տեսնեմ։ Դեռ ուրիշի գործվածքներն եմ, հա, գործում, քանի որ ես ինքս դեռ չեմ կարող հորինել, սա եմ մի փոքր ես ինքս հորինել, ավելացրել, պակասեցրել, տեսնենք ինչ կստացվի, նոր հետո ես ձեզ ցույց կտամ գործելու մեթոդը, հա, ինչպես պետք է գործել։ Բայց դեռ ես ինքս չգիտեմ ինչպես է ստացվելու։ Քանի որ ուրիշներին եմ նայում այս պահին նման իրեր գործելու համար, դուք էլ եք նայում իրանց, կարիք չկա գրքին նույն սխեման ձեզ ցույց տալու։ Այս շարքից մի քիչ փոքր գործել եմ սա առաջին անգամ գործել, այսպես փոքր դետալներ չեմ սիրում գործել, ես փաստորեն հասկացա, որ թելերի տարբերությունը շատ մեծ է, սա մաքուր բամբակ է, սա բամբակ եւ ակրիլ, բայց սա ինչքան փափուկ է, սա այդքան չէ, սա մի քիչ ավելի կոպիտ է, ուղղակի ինքը փայլում է ու սա ավելի յուրահատկություն է տալիս, քան սա մի քիչ ավելի մռայլ է։ Եվ այս շարքից գործել է սիրան այստեղ պետք է կոճակ երևի լինի, դեռ չգիտեմ, մի քիչ երանգը տարբերվում է, կփնտրեմ այս երանգի կոճակ, եթե չէ ուրեմն կապույտ, այստեղ պարզապես քորոցով ամրացրել եմ, չգիտեմ ինչպես դեռ կանեմ։ Սա միասին այսպես գործեմ, սա չի զնգում, սա առաջին անգամ եմ գործել, ես այս նման գործվածքներ շատ եմ գործել, բայց սա առաջին անգամ եմ գործում, ինչքան փոքր է, այսպես բերանն էլ թեք, աչքերը կարել եմ, այստեղ էլ իրանց կարել եմ, ահա։ Սա ես գնել էի, ուզում էի ձեզ ցույց տալ, ինչ թել եմ գնել, այս թելերը դուք ծանոթ եք, ես ձեզ ցույց եմ տալիս, 100% իրանք բամբակ են, բայց գործելուց կարծես թե մի քիչ կոպիտ են, չես կարող ասել, որ ինքը բամբակ է ու փափուկ։ Ահա այսպես, չգիտեմ այս ինչպես տեղադրեմ այս շարֆին, ինձ համար դեռ անծանոթ են նման իրերը։ Ուզում եմ նաև գործել
մեկ տարբեր կենթանիներ, բայց այսքան փոքր։ Ուղղակի ես դեռ շատ մանր գործվածքներ չեմ ուզում անել, որ այսպես փոքր փոքր իրեր լինեն, որովհետև շատ դժվար է, թե հնարավոր է, որ սա ինքը մի քիչ շատ փափուկ չի, դժվարանում եմ գործել, չգիտեմ։ Ահա, այսքանը մի քիչ քիչ է, ահա, այսքան եմ գործել։ Եվ սա էլ ձեզ կգործամ, հետո ցույց կտամ, եթե ստացվի նորմալ, միասին կարող ենք եւ գործել։ Սա ուրիշ նպատակով է, սա ուրիշ իր պետք է սարքեմ, դրա համար ինքը մի քիչ տարբերվում է նորմալ կենթանիներից։ Եթե ցանկանաք տեսանյութը, ճիշտ է, ինչքան գիտեմ, ռուս աղջիկ կա, որ ցույց է տալիս, չգիտեմ, հենց այս նույն սխեման է, թե չէ, ես ռուս աղջիկա չեմ նայել։ Եթե կհետաքրքրի, կարող են գործել, ուղղակի ես փոքր դետալները մի քիչ դժվար է ցույց տալը։ Եվ մոռացել էի ճիշտ ասած, որ ունեմ կարիճնվի գույն, որ կարելի էր այս երանգները կարիճնվի անել, բայց նաև չերել սազի միասին, որովհետև սա գործել եմ այս թելից, սա կարիճնվից, իսկ սա հենց արդեն իր համապատասխան թելից, նույն թելերով։ Այս ամբողջը ինքը նույն թելերից է, միայն աչկերը, սա արդեն ուրիշ է։ Գրեք, հավանեցիք թե չէ, ինձ շատ հետաքրքիր է առավելևս, որ առաջին անգամ եմ նման իր գործում, անընդհատ գնում գալիս նայում եմ։ Շատ կլինեն նման գործվածքներ, ուզում եմ մի քանի իրեր գործել, բայց իրան այսպես կոմպլեկտավորել, հա, կարելի այդպես ասել, որ իրան կլինեն մի քանի նաև սոսկայի համար եւ այլն, ինչ որ մի քանի իրեր, որպեսզի միանգամից նվեր լինի մարդկանց համար։ Տեսնում եմ աղջիկները շատ են այդպես գործում։ Եվ սա էլ արդեն, սա իմ սիրած շունիկն է։ Ահա, այսօր այսքանը, կհանդիպենք կրկին նոր տեսանյութի ժամանակ, քանի որ որոշ իրեր թելերը կան արդեն, ես ձեզ ցույց եմ տվել, կարիք չկա կրկին ցույց տալու, ուզում եմ համատեղել թելերը միասին եւ արդեն կգործեմ։ Եվ ինչ ձեզ հետաքրքրում է, կարող եք գրել, մենք միասին եկ գործենք։ Հուսով եմ, որ նման սա կկարողանաք գործել, քանի որ էլի եմ ասում, կարծես թե ռուս աղջիկ կա։ Եթե չեք հասկանում, եթե ուզում եք հայերեն տարբերակով, խնդրեմ, կարող եմ հայերեն տարբերակով ձեզ բացատրել։ Իսկ այսօր այսքանը, պակա, մինչ նոր տեսանյութ։